Երևանի ավականու ընտրություններին կուսակցությունները, կուսակցությունների դաշինքները, նախընտրական ծախսերի հայտարարագրերը ներկայացրել են կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Բոլոր 12 քաղաքական ուժերը 12 սուբյեկտների համաժամկետում բացել են նախընտրական հիմնադրամներ և բոլորը 3 ծառայված ժամկետում ներկայացրել են այդ հիմնադրամների վերաբերյալ հայտարարագրերը։ Ըստ կենտրոնական բանկի տվյալների, մինչ օրս քարոզարշավի ընթացքում ամենաշատ գումարը ծախսել է Իմքայլը Դաշինքը, ավելի քան 39 միլիոն 900 հազար դրամ։ Ծախսել է գրեթե այնքան, որքան մուտքագրել էր հիմնադրամ։ Ծախսերի գծով երկրորդ հորիզոնականը զբաղեցնում է Բարգավաճ Հայաստանը շուրջ 27.5 միլիոն դրամ։ Մինչդեռ մուտքագրել էին կրկնակից ավելին, իսկ քարոզարշավի վրա ոչ մի դրամ չեն ծախսել երևանցիներ կուսակցությունների Դաշինքն ու Հայքը։ Սա վերջնական արդյունքները չի կամ վերջնական ծախսերի ներկապնակը չի, քանի որ միջև քվեարկության նախորդ օրը, միջև ամսի 22-ը, ներառյալ կարող են կուսակցությունները և ծախսեր կատարել և փոխանցումներ կատարել։ Ըստ կուսակցությունների ներկայացուցիչների, փողերի առյուծի բաժինը ծախսել են բուկլետների, պաստառների և եթերաժամի համար։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերահսկիչ վերստուգիչ Սառայությունն այժմ ստուգում է 12 հիմնադրամների ներկայացված մուտքերի ու ելքերի մասին տեղեկությունները, համադրում բանկերի, հայտարարագրերի, պայմանագրերի ու փոխանցումների տվյալների հետ։ Վարչարության արդյունքում պարզ պիտի դառնա, թե կուսակցությունների արդյոք հիմնադրամի հետ կապված գործարքները կատարել են որոնքով ստանված կարգով։ Կենտրոնական բանկը կենտրոնական ընտրական հանձնաժողովին փոխանցել է նաև տվյալներ, թե ինչ աղբյուրներից են գոյացել քաղաքական ուժերի գումարները։ Վերահսկիչ վերստուգիչ ծառայության ղեկավարը հստակեցնում է, նախընտրական հիմնադրամ մուտքերը եղել են սահմանափակ։ Կուսակցությունը իրավունք ունի մուծել մինչև 10 միլիոն դրամ նախընտրական հիմնադրամում, թեկնածուները 1 միլիոնական դրամ և ընտրելու իրավունք ունեցող յուրաքանչյուր քաղաքացի 100 հազարական դրամ։ Ընտրարշավին մասնակցող բոլոր քաղաքական ուժերը մուտքագրել են ընդհանուր 131 միլիոն դրամ, ծախսել են 92 միլիոնը։ Լիլիթ Դանելյան, Հովհաննես Քյոսյան, Լուրեր։